Շնորհակալեմ։ Հարգելի խորհրդարան, մի քանի պարզ բան։ Ովքեր հրաժարվում են Արցախից, Հայաստանի Հանրապետությունում դատապարտվելու են պետական դավաճանության համար։ Ովքեր անկարող են պաշտպանել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, եւ իրենք եւ իրենց սերունդները տեղ չեն ունենալու մեր երկրում։ Ովքեր ուրանում են հայոց ցեղասպանությունը, պատասխան են տալու սրբադասվածների առաջ։ Ովքեր թուլացել քայքայել են հայկական բանակը, Արցախի պաշտպանության բանակը, ներում չեն ունենալու։ Ովքեր հարձակվում են հայկական ինքնության հիմնասյուներից մեկի, հայ առաքելական եկեղեցու վրա, նզովված են լինելու։ Ովքեր պառակտում են մեր ժողովրդին Հայաստանում ու Սփյուռքում, ծառայության մեջ են մեր մրցակիցների ու հակառակորդների մոտ։ Ովքեր հրամայել են Եռաբլուրում բռնության կիրառել զոհվածների ծնողների հանդեպ, դատապարտվելու են։ Ովքեր պետության ուժային կառույցները վերացել են միայն սեփական անվտանգության պահպանման բութ գործիքի, ամենավախկոտն ու անպաշտպանն են։ Ովքեր ժողովրդավարության քողի տակ բռնապետություն են փորձում հաստատել, դատապարտված են։ Այստեղ ես անուն առ անուն արձանագրում եմ ՀՀ ոստիկանապետ Վահե Ղազարյանի, ԱԱՑ պետ Արմեն Աբազյանի, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի, ՊԱՊԾ պետ Սարգիս Հովանեսյանի, քննչական կոմիտեի ղեկավար Արգիշտի Քարամյանի, նախին ու ներկա դատախազներ Արթուր Դավթյանի, Աննա Վարդապետյանի անմոռանալի անունները։ Գլխավորի անունը միշտ մտքում։ Հարգելի խորհրդարան, ես չեմ մտածում, որ ձախ կողմում բոլոր նստածները այդպիսին են, քչերն են այդպիսին, բայց հիշեք, դավաճանությունը պաշտպանողները հանցակիցներ են, հիշեք, իշխանությունը ոչինչ է Հայաստանի համեմատ, որ իմ նկարագրած Հայաստանի Հանրապետությունը լինելու է, խնդրում եմ, մի կասկածեք։ Շնորհակալ եմ։